Չին մեր շատ սիրելի հետևորդներ ջան, այսօր պետք է լիներ challenge 422-ը, հիմա կմենք կնկարենք challenge 422-ը, բայց նախոր challenge-ը որը որ պետք է լիներ այն սոկերի challenge-ը, ես այսօր տենց էլ տանից դուրս չեկա ու սոկեր չգնեցի, դա կտեղափոխենք, հուսով եմ մեզ կհասկանաք, վաղը հավանաբար արդեն կտեղադրենք այն մյուս challenge-ը և 23-ը միասին, իսկ այսօր կտեղադրենք 22 համարի challenge-ը, ուղղակի կգրենք օր 21, ինձ թվում է կհասկանաք մեզ, մի քիչ խառնվելա իրար, ոչինչ, գնացինք. Դիմազերը նանոպլաստիկա են կարող ինքը մեզացել ահագին արտաքնապես, շատ սյունոն. Իսկ հիմա բացում ենք challenge-ը, նույնա բացում են։ Դավայ, դե բացեք, տարբերություն չկա, այսօր 22 համարն ենք բացում։ Երեխեք, այն մի challenge-ը ո՞ր համարի challenge-ներ, 21-ներ, որ չարեցինք տենց էլ, հա։ Ա, ոչինչ, դա վաղը կփորձենք անպայման անել, խանութ դուրս գանք։ Այստեղ խանը միշտ։ Հա, 22-ն է բացում հիմա։ Դուր կարող են անել։ Դավայ։ Տեսնենք ինչ աննորմալություն է այս անգամ անգնելու։ 11 challenge Նանահիտ։ Հələ, տենանք ի՞նչ ես կարծացել։ 27։ Այս դուած։ Ահա, նոյ ջան, ի՞նչ լավ մեզ նոյ։ Squid Game։ Օ! Squid Game-ի որնա, մենակ չես սոտիներնա։ Հա։ Տանեք խաղակ, դուրս չենք խաղատուր։ Նոր նանա է։ Դե տեսնեմ։ Դե դու ո՞ւ դու ես։ Հա։ Կոլա, գոչի, պիասի, մտա։ Բայց լավ, կարթանք մի հատ։ Որներ, 27-ներ։ 27-ներ, 17-ն եմ ցածել։ Squid Game։ Խաղը խաղում են 3-ով։ Խաղի կանոնները շատ պարզ են։ Պետք է 2 մասնակիցները կանգնեն պատին։ Չէ, ստարտին, երրորդ մասնակիցը կանգնում է ֆինիշին, երրորդ մասնակիցը շրջվում է մեջքով, այդ ընթացքում երկու մասնակիցները պետք է քայլեն առաջ, քայլում են այնքան, մինչև երրորդ մասնակիցը պատածվում է, այդ ժամանակ պետք է սառեն, հաղթում է նա, ով հասնում է ֆինիշին, հաղթողին մրցանակ, պարտվողը 1 ժամ մնում է մահճակալի վրա։ Մահճակալը ո՞վ է։ Մահճակալը տատս է։ Կրավատ։ Վայ տատիկը։ Գնացինք երեխեք։ Պատրաստ եք։ Ի որ էս մրցույթը պետք է մենք փողոցում անենք, բայց հիմա կատաստրոֆիկ ցուրտ է։ Մենք որոշել ենք տանը անենք ու էս երկարությամբ, այսինքն էս միջածկի ամբողջ երկարությունը դեպի մինչև այս, սենց էլի հասկացաք։ Ու քանի որ մրցույթը շատ հեշտ է, մենք որոշել ենք, որ երեխեքը ոչ թե քայլելով են առաջ գալու, այլ ոնց մի ոտի վրա, այսինքն պետք է թռվռալով առաջ կան։ Ես լինելու եմ կուկլայի դերում, իրանք էկողը։ Գնացինք, սկսեցինք։ Եվ այսպես, մեր շատ սիրելի հետևորդներ ջան, սկսում ենք։ Երեխեքը էստեղ են կանգնած, այս են երեխեքը։ Սկսեցինք։ Ես գալիս եմ մրցանից իրանց մանանեմ։ Պրացին, պատրաստ եք երեխեք։ Մեկ, Eku, Gnat. Yo. Kokora, Koshi. Ha? Debil. Enati. Kokola, Koshi. Mi foto pegami. Ha? Mi foto. Mi foto, no. Tu chari mi ovo. Torit. Kokola, Koshi, pia shimida. challenge-ը։ Գնացինք։ Չէ։ Կոկոլա, կոշի, պիա։ Էս դու դեռ գրեցի։
Cocolaco și Piașe. Ede da. Da, te vezi! Așa, să am acum. Cocolaco și... Cocolaco și Piașe. Cocolaco și Piașe. Cocolaco și Piașe. Cocolaco și Piașe. Ia căscă. Ai! Este o opușă cu înțelege. Ai pe sorele ai uitat la vaftă în gheșele. Ce? Cocolaco și Piașe. Cocolaco și Piașe. Che vezzanete. Cocolaco și Piașe. Hadi o gün için.